Ֆրանսիայի ազգային հավաքականը ֆուտբոլի աշխարհի առաջնությունից առաջ հանդիպել էր նախագահ Էմանուել Մակրոնին։ Բնականաբար նրանք նկարվել են։ Նկարում աչք է ծակում Մանչեսթեր Սիթի և Ֆրանսիայի ազգային հավաքականի ֆուտբոլիստ Ռայան Շերկին, ով մի փոքր իջել է, կարծես պպզել է։ Այս նկարը Ռայան Շերկի դարձավ մեմ, բոլորը հումոր էին անում, բոցեր էին անում, մեմեր էին սարքում։ Ֆուտբոլիստը անձամբ մեկնաբանել է։ Ես կանգնած էի նախարարի կողքին և ինձ թույլ չէի կարող տալ նրանից բարձր լինել։ Այդ իսկ պատճառով մի փոքր պպզեցի, ասել է ֆուտբոլիստը։ Ֆրանսիան աշխարհի հզորագույն պետություններից մեկն է։ Ֆրանսիացիները, համենայն դեպս, շատերը հարգում են նախարարի, նախագահի ինստիտուտը։ Նախագահները, նախարարները կգան ու կգնան։ Ինստիտուտը նախագահի և նախարարի կմնա։ Ֆրանսիան աշխարհի գերհզոր պետություններից մեկն է։